Ահա այսպես սկսվեց Հայաստանում թավշյա հեղափոխությունը։ Մի օր ամբողջ ազգը ոտքի կանգնեց իր ազատությունը հետ ստանալու համար։ Եվ դա տեղի ունեցավ անցած տարի Գառնանը, երբ տեղի ունեցավ Հայաստանում թավշյա հեղափոխությունը, առանց այրում թափելու, երգով, պարով, ուրախությամբ եւ ամբողջ ազգը միասին։ Սկսենք այնտեղից, որ սովետական կառավարությունը շատ մի հզոր կառավարություն էր եւ շատ լավ կառավարություն էր ժողովրդի համար։ Դպրոցները ծրի էին, հիվանդանոցները նույնպես։ Մարդիկ ունեին աշխատանք։ Կորձանումից հետո Հայաստանի Հանրապետությունը ընկավ շատ վատ իրավիճակում։ Մի խումբ օլիգարխներ վերցրեցին կառավարությունը իրենց ձեռքը եւ սկսեցին թալանել ամբողջ ազգին։ Դա տևեց 20 տարի մոտավորապես։ Խոսքի ազատություն չկար երկրում։ Ախնում էին որևէ մի քայլ անելուց, որևէ մի բան խոսելուց։ Երկիրը գնում էր դեպի կորձան։ Ազգի կեսից ավելին ուղղակի թողեց ու փախավ երկրից, որտեղ աշխատանք չկար, մարդկանց նույնիսկ սպառնում էր մահվան վտանգը։ Նույն պատճառով էլ մենք հեռացանք Հայաստանից։ Բայց հեռվից հեռու մենք միշտ հետևում էինք մեր հայրենիքում կատարվող իրադարձություններին և ախով ու կսկիզով էինք տեսնում, թե ինչ է կատարվում մեր երկրում։ Այս մասին ձեզ կարող է պատմել իմ կինը, և ինքը կարող ավելի մանրամասն ձեզ ներկայացնել, թե ինչ է կատարվում Հայաստանում։ Մարտի 1-2008 թվականին ընտրությունների ժամանակ կեղծիքներ եղան, ժողովուրդը չհանդուրժեց, ընտրվեց Սերժ Սարգսյանը եւ դրա համար ժողովուրդը միահամոր ցույցեր կազմակերպեցին Ազատության հրապարակում եւ այդտեղ նախագահան չհանդուրժեց այդ եւ զինվորներին դեմ հանեց ժողովրդին։ Հրահանգ եղավ, որպեսզի զինվորները կրակեն մարդկանց վրա եւ հրամանատարը շատ խղճով գտնվեց եւ հրամայեց, որ չկրակեք ժողովրդի վրա, կրակեք ոտքերին, միայն ոտքերին։ Շատ վիրավորներ եղան եւ 10 հոգի մահացան այդ օրը։ Սերժ Սարգսյանը ուզում էր շարունակել իր ղեկավարությունը, դրա համար նա օրենք առաջ բերեց, որպեսզի վարչապետական համակարգ լինի, եւ նորից կեղծելով ընտրությունները, եւ նա դարձավ վարչապետ, բայց տևեց 7 օր։ Նիկոլ Փաշինյանը դա այն անձնավորությունն էր, որը ձեռնարկեց եւ կազմակերպեց թավշյա հեղափոխությունը Հայաստանում։ Նա ազգային ժողովի պատգամավոր էր, նրանք իրենց երթը սկսեցին Հայաստանի երկրորդ քաղաքից, Լենինականից, Գյումրիից, ավելի շուտ ներկայիս, եւ ոտքով ամբողջ հանրապետությունը շրջելով հասան մինչեւ Երևան Ազատության հրապարակ։ Եվ այս քայլարշավը տևելու է 14 օր, անցնելու է, սկսվել է Նիկոլ Փաշինյանը ոտքով անտառների միջով գիշերներ անցկացնում էր անտառում, վրանի տակ։ Այդ ընթացքում շատ մարդիկ միացան, միացավ նաև մի շուն, որը դարձավ իրենց ընկերը մինչև հրապարակ։ Եվ հետո շատ գեղեցիկ երգեր հորինեցին, որը նվիրված էր հենց քայլարշավի, դա ապրես Նիկոլ երգն է։ Բազմաթիվ մարդկանց հետ շրջապատված Նիկոլը մտավ Ազատության հրապարակ եւ ամբողջ Երևանը, ամբողջ ազգի կեսից ավելին հավաքվեց Երևանի Ազատության հրապարակում։ Եվ սա այն ուժն էր, որի դեմ չէր կարող կանգնել ոչ մի ուժ։ Եվ լրիվ ցուցանակներով մերժի Սերժին պատել էին ամբողջ հրապարակը։ Հասնելով Երևան 13-ին, ապրիլի մինչև ամսի 23-ը վերջնական այն օրը, երբ որ տեղի ունեցավ հեղափոխության ավարտը, այսինքն այդ 10 օրը ամբողջ ազգը մի մարդու նման ոտքի կանգնած պահանջում էր կառավարության հրաժարականը։ Իհարկե նրանք ոչ ուժով էին պահանջում կառավարությունից, ուժային ոչ մի կողմնորոշում չկար։ Հիմա մենք ռուսիկաններին անցնելու ենք։ Հավաքված մի մարդու նման նրանք ուղղակի գոչում էին ամբողջ ազգով կառավարությանը հրաժարական տվեք եւ հեռացեք մեր ճանապարհից, տվեք մեր ազատությունը հետ։ Այդ 10 օրերի ընթացքում, երբ որ ժողովուրդը հրապարակում էին, նրանք տուն չէին գնում, գիշերը ցերեկ գտնվում էին Ազատության հրապարակում, գիշերը վրանների տակ վրանում էին, ցերեկը շարունակում էր նույն պահանջը կառավարությունից, որպեսզի կառավարությունը հրաժարվի։ Այդ երկաթե չափարներ անցկացրեցին, հետո այնտեղ զինվորներ կանգնեցրեցին, ուզեցին ճնշեն ժողովրդին, բայց չվախեցան։ Նիկոլ Փաշինյանը, որ ձեռը գցեց երկաթին, ձեռքերը ճղվեց, դա ցույց է տալիս, վախացրեց, բռնին տարան, իրան մի քանի ժամ բանտարկեցին, նորից ժողովուրդին դեմ չկարացան, ժողովուրդը պայքարում էր, ու նրանք հետ բերեցին։ Այն նռնակներից էր, իսկ ձեռքերից վնասվածքները ես եմ։ Շալարերից է։ Նրանք վանկարկում էին մերժի Սերժին։ Սերժ Սարգսյանը դա Հայաստանի Հանրապետության պրեզիդենտն էր։ Դուք սպասեք, ես գնում եմ շուջուխի հարցը լուծեմ կամ։ Զեկտիր մերժի Սերժին։ Զեկտիր մերժի Սերժին։ Պոչունեք ոչինչ Հայաստանի Հանրապետության կառավարության շենքերում անելու։ Եվ ուրեմն քայլարա մերժի Սերժին։ Փաշինյանը կարծես ամեն կերպ փորձում է։ Ամսի 22-ին Նիկոլ Փաշինյանը ուզեց խոսել, որպեսզի Սերժ Սարգսյանը իր հրաժարականը տա։ Իրավիճակը հանրապետությունում այնպեսին չէ, ինչպեսին դուք գիտեք 15-20 օր առաջ։ Սերժ Սարգսյանը խոսակցությունը տանում էր ուրիշ կողմ, բայց Նիկոլ Փաշինյանը ասաց, որ ես եկել եմ, որպեսզի դուք տաք ձեր հրաժարականը։ Այդ ժամանակ Սերժ Սարգսյանը ասաց. Դասեր չեք քաղել մարտի 1-ից։ Դա նշանակում է, որ զինվորները կարող են նորից գրակել ժողովրդի վրա։ Եվ թողեց արհամարական թողեց հեռացավ։ Ստեցություն։ Հաջորդ օրը ամսի 23-ին Սերժ Սարգսյանը ասեց Նիկոլը ճիշտ էր, ես սխալ։ Ու հաջորդ օրը ինքը հրաժարական տվեց։ Ես թողնում եմ երկրի ղեկավարի Հայաստանի վարչապետի պաշտոնը։ Փողոցի շարժումն իմ պաշտոնավարման դեմ է։ Ես կատարում եմ ձեր պահանջը։ Խաղաղություն, ներդաշնակություն եւ տրամաբանություն մեր երկրին։ Շնորհակալ եմ։ Իր պաշտոնը հանձնեց Նիկոլ Փաշինյանին։ Եվ վերջապես դա կատարվեց։ Դրանով մի մարդու նման կանգնելով ոտքի այդ 10 օրերի ընթացքում ապացուցեցին ոչ միայն Հայաստանի կառավարությունը, այլ ամբողջ աշխարհի բնակչությանը, որ միացյալ ուժը կարող է ամեն ինչ անել։ Զգում էի ժողովրդի հոգեպես ազատագրումը նախկին կառավարության ճիրաններից։ Ամբողջ ազգը գտնվում էր ցնծության մեջ։ Դեկտեմբերի 9-ին վերջնական ընտրությունները եղան եւ Նիկոլ Փաշինյանը 70%-ով հաղթեց։ Եվ նրանք միացյալ ուժով հաղթեցին եւ իշխանությունն անցավ ժողովրդի ձեռքը։ Նիկոլ Փաշինյանը իր 100-րդ աշխատանքային օրվա կապակցությամբ ամբողջ հայությանը հրավիրեց հրապարակ։ Նիկոլ Փաշինյանը մի արդարություն էր ստեղծել, որը կոչվում էր «Դուխով»։ Նա ազգին դիրում էր ժողովուրդ ջան դուխով առաջ չվախենակ մենք պետք է հաղթենք դուխով առաջ դուխով եւ ամբողջ ազգության մանավանդ երիտասարդները դրանցով քայլում էին քաղաքում 55 հոգի ու շատի լսի ու ականջի տողարա ինստումե ամեն տեղը կգտնվեն մարդիկ ովքեր կարող են եւ չհավատալ Նիկոլի ազնվությանը Եվ մաքրությանը եւ իրանց կարծիք արտահայտեն, որը չարակամություն կլինի Նիկոլ Փաշինյանի հանդեպ։ In de diaspora zijn er zoveel Armeniërs die opgegroeid zijn, die echt kennis hebben gemaakt en kennis hebben genomen van hoe een echte democratie eruit mag zien. Ja. En de manier waarop de fluwele revolutie in Armenië tot stand is gekomen, schuurt daar tegenin. Ik kan zelf een aantal dingen opnoemen waarvan de revolutie niet geslaagd is, om even terug te komen op de vraag. Maar ja, we zitten als het ware in een soort van honeymoon fase. We zitten aan het begin van wat er allemaal gebeurd is. Maar ik denk dat we gaandeweg door de jaren heen een soort van echt de ware aard van de situatie gaan meemaken. Dus dat we toch weer... Ik weet niet of ik het daarmee eens kan zijn hoor. Kijk, wat daarbij ook nog eens komt, is dat vrijwel elke partij die verkozen is, die een meerderheid heeft gehad, hing eigenlijk aan één persoon, aan één figuur. Je had eerst Levon Ter-Petrosian, Robert Kocharyan, Serzh Sargsyan en nu is het Nikol. Het gaat constant over individuen. Juist. En ja. Waarom de revolutie geen revolutie is volgens mij, is omdat die structuur, dat systeem nog volledig in stand is gehouden. En feitelijk zijn wij niet echt democratischer geworden. Ik heb zo vermoeden dat de golf die ervoor gezorgd heeft dat de aanhalingstekens revolutie gaande heeft gebracht, wel een positief effect heeft gehad op het volk in de zin van wij hebben kunnen het heft in eigen handen nemen. Nikol is dan misschien niet het antwoord op alles, maar hij is wel een soort van aansteeklont geweest voor dat we niet meer in angst hoeven te leven. Wat voor boodschap moet de goede leider van Armenië dan het volk toebrengen? Als je de beste bent, als je de nummer 1, want je bent verkozen. Je bent verkozen als minister-president van het land. Dus dan moet je wel echt de beste persoon zijn van het land. Ja. Is hij dat ook? Mm, ja. Is hij, als jij zo ziet, is hij een leider wat jij van je land wil hebben? Wij van de mensen van het nu moeten we dat wel weer inderdaad een juiste richting op kunnen zien te bewegen. En ik denk wel dat Nikol zeg maar gewoon het belang van het volk behartigt. Maar een heel land in je eentje regeren, dat is niet even zomaar gedaan. Nee, Armenië heeft een goede leider nodig. En Nikol is dat niet. Nee. Nikol als persoon zijnde... Ik kan er niet op oordelen vanaf een afstand. Van, jij hebt hem persoonlijk, heb hem een aantal keer ontmoet, zeg maar, in zijn Barcelona-t-shirtje, weet je, van jij weet zeg maar, hoe burgerlijk hij kan zijn. Maar wil je een persoon die herkenbaar is, zeg maar, of wil je iemand, zoals jij het net eigenlijk al benoemde, een soort van die dus aanhalingstekens perfecte voorbeeldfiguur is. Ik zei het er net eigenlijk al van, ik ben liever optimistisch en ik heb het verkeerd dan dat ik pessimistisch ben dan dat ik gelijk heb. Van, als je pessimistisch bent en je hebt gelijk, dan is er niks beters geworden van de situatie. Dus hoop, ja, maar hand in hand met pragmatisme, om maar even zo te zeggen. Yes, Jim kan ook concreet assen of iets missen met dat doen, maar yes, inkes met dat doen wordt Nikol Pashinyan als geen kan meer. Hij Azgi Parigitjan. Geniet van Armenië. Op de manier dat het is. Want het heeft ons zoveel te bieden wat wij vaak over het hoofd zien. Want natuurlijk heb je het hier goed. En natuurlijk. Maar in Nederland heb je het beter dan, ik denk, zo'n 188 andere landen ter wereld. Je bent in Nederland een van de meest gelukkigste landen ter wereld. Ja. Toegegeven. Ja. Je staat bij lange na niet meer stil hoe goed we het eigenlijk af te willen hebben. Klopt. Ja. Maar dat neemt absoluut niet weg dat Armenië het 100% waard is om terug te keren. Daar sta ik 100% achter. Het willen dan wel even meer kerum afwandelen in Kanker. Uzum is er dan sky, maar zo was het. Maar dan ben ik er hard op hem. Het ook Hamel haast nas is Magdalena geil, is damit ich zusammen bist. Schat Hammer.